Hanun hor, yevortvo, yevokvuin serpo, amen. Aisor, 8-yerort orne, surp astvatsatsni verapokhman. Arten 8 oreren, vor meng tonakhmbumenk astvatsatsni verapokhuma. Աստվածածնի բարձրացումը, Աստվածածնի փառավորումը Աստծո կողմից. 8-րդ օրը եկեղեցու ուսմունքի, եկեղեցու վարդապետության մեջ կարևոր խորհուրդ է. 8-րդ օրը ընդհանրապես հավիտենականության խորհուրդն է, որովհետև Աստված 7 օրերում արարեց տիեզերքը, Եվ 8-րդ օրվա համար եկեղեցու հայրերն ասում են, դա այն օրն է, որ պիտի ունենա սկիզբ, բայց վաղչամ պիտի չունենա։ Դա մեր Տեր Հիսուս Քրիստոսի գալեստյան կիրակի օրն է, որը 8-րդ օր է կոչվում, հավիտենականությունը, որում պիտի ժամանակը ավարտվի և հավիտենականությունը սկսի։ Սա 8-րդ օրվա խորհուրդն է։ Եվ սրանով է, որ նաև Աստված հին ուխտում 8-րդ օրը թլպատության նշանը տվեց, որպես Աստծո ժողովուրդ լինելու և Աստծո հավիտենական պատկանելության նշանը։ Եվ մենք էլ նորում 8-րդ օրը մեր զավակներին մկրտելով մտցնում ենք Աստծո հավիտենական արքայության մեջ։ Եվ այսօր 8-րդ օրն է Աստվածածնի վերափոխման, դեռ մի օր էլ պիտի նշենք, վաղն էլ պիտի նշենք Աստվածածնի վերափոխման տոնը, որովհետև մեր եկեղեցում Աստվածածնի վերափոխումը նշում ենք կամ տոնը կատարում ենք 9 օրեր շարունակ։ Եվ այսօրվա ավետարանը հետևյալն է. Այդ օրերին Մարիամը վեր կացավ և շտապով գնաց Հուդայի լեռնային շրջանի քաղաքներից մեկը, մտավ Զաքարիայի տունը և Եղիսաբեթին ողջույն տվեց։ Եվ երբ Եղիսաբեթը Մարիամի ողջույնը լսեց, մանուկը ցնցալով խաղաց նրա որովայնում, և Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով և բարձր ձայնով աղաղակեց ու ասաց. «Օրհնյալ ես դու կանանց մեջ, և օրհնյալ է քո որովայնի պտուղը»։ Որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ գա, որովհետև ահավասիկ, երբ քո ողջույնի ձայնը հասավ իմ ականջին, մանուկը ցնցալով խաղաց իմ որովայնում, երանի նրան, ով կհավատա, թե տիրոջ կողմից իրեն ասվածները կկատարվեն։ Եվ Մարիամն ասաց, իմ անձը կփառավորի տիրոջը, և իմ հոգին ցնցած իմ փրկիչ Աստծով, որովհետև նա իր հայացքը դարձրեց իր աղախնի խոնարհության վրա, և ահա այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի կտան, որովհետև ամենազոր Աստված մեծամեծ գործեր արեց ինձ համար, և նրա անունը Սուրբ է։ Նրա ողորմությունը սերնդից սերունդ իր երկյուղացների վրա է, նա իր բասկով զորությունի գործ դրեց, ցրեց ամբարտավաններին իրենց սրտի խորհուրդներով, հզորներին տապալեց իրենց աթոռներից և բարձրացրեց խոնարհներին, քաղցածներին լիացրեց բարիքներով և մեծահարուստներին ձեռնունայն արձակեց, նա պաշտպան կանգնեց իր ծառային Իսրայելին հիշելով իր ողորմությունները, ինչպես ասել էր մեր հայրերին Աբրահամին և նրա սերնդին Հավիտյան։ Մարիամը գրեթե 3 ամիս մնաց Եղիսաբեթի մոտ և դարձավ իր տունը։ Մարիամ Աստվածածնին նախքան Եղիսաբեթի տուն գալը մեծարեց հրեշտակը։ Ինչ է ասում։ Ուրախացիր, ով շնորհընկալ, Տերը քեզ հետ է։ Այսինքն աստվածային շնորհների ընդունարան, ուրախացիր, Տերը քեզ հետ է։ Եվ երբ Մարիամը ավետիսը ընդունեց և իր հոժարությունը տալով Աստծո կամքին հնազանդվեց, ասում է վեր կացավ գնաց Եղիսաբեթի մոտ, որովհետև հրեշտակը հայտնել էր, որ քո ազգական Եղիսաբեթը, որ ամուլ էր, ահահղի է,
6-րդ ամիսն է եւ Մարիամը եկավ երբ ասում է Մարիամը Եղիսաբեթին ողջույն տվեց ինչ տեղ ունեցավ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով եւ Մանուկը Հովանես Մկրտիչը որ Եղիսաբեթի որովայնում 6 ամս եկան էր ասում է ցնցալով խաղաց իր մոր որովայնում եւ Եղիսաբեթը լցվեց Սուրբ Հոգով եւ բարձր ձայնով աղաղակեց եւ ասաց Մարիամին է ասում Օրտնյալ ես դու կանանց մեջ եւ օրտնյալ է քո որովայնի պտուղը Եղիսաբեթը չի ասում սա Սուրբ Հոգին է ասում Աստված Եղիսաբեթի միջոցով է ասում Օրտնյալ ես դու եւ օրտնյալ է քո որովայնի պտուղը Որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ գա, որովհետև ավասիկ, երբ քո ողջույնի ձայնը հասավ իմ ականջին, մանուկը ցնցալով խաղաց իմ որովայնում։ Ուրեմն, որտեղից ինձ այս ուրախությունը, որ իմ տիրոջ մայրը ինձ մոտ գա։ Եղիսաբեթը Մարիամին անվանում է տիրոջ մայր, իրա մայր, Քրիստոսի մայր։ Հիմա ես ուզում եմ հասկանալ, ինչ ոգուց են առաջնորդված են բոլոր մարդիկ, որոնք Մարիամ Աստվածածնին, Տիրամայր Աստվածածին, Քրիստոսի մայր չեն ընդունում եւ չեն դավանում։ Ինեկատի ունեմ բոլոր աղանդավորներին, որոնք ասում են, մեր նման մարդ էր Մարիամը, մեղա Աստծո։ Ուրեմն իրենք Սուրբ Գրքի գրվածին չեն հավատում։ Իրենք Սուրբ Հոգու շնորը կամ Սուրբ Հոգու ներգործությունը մերժում են, որտեղ հստակ գրված է Սուրբ Հոգով խոսեց Եղիսաբեթը, որ Մարիամին կոչեց տիրոջ մայր, տիրա մայր։ Այսինքն Աստված ինքը բարձրացրեց Մարիամ Աստվածածնին։ Եվ հետագա հատվածի մեջ Մարիամ Աստվածածինը ինքը այդ մասին է վկայում ասելով. Իմ անձը կփառավորի տիրոջը եւ իմ հոգին ցնցած իմ փրկիչ Աստուծով, որովհետեւ իր հայացք ուղեց իր աղախնի խոնարհության վրա։ Աստված իր աղախնի խոնարհությանը նայեց։ Եվ ինչ եղավ։ Եվ ահա այսուհետև բոլոր սերունդները ինձ երանի կտան, ասում է Մարիամ Աստվածածինը, որովհետև ամենազոր Աստված մեծամեծ գործեր արեց ինձ համար եւ նրա անունը սուրբ է։ Այսինքն Աստված բարձրացրեց Մարիամ Աստվածածնին եւ երանելի դարձրեց բոլոր ազգերի մեջ։ Օրտնյալ դարձրեց բոլոր կանանց մեջ։ Եվ ասում են նրա ողորմությունը սերնդից սերունդ իր երկյուղացների վրա է, նա իր բասկով զորությունի գործ դրեց, ցրեց ամբարտավաններին իրենց խորհուրդներով, տապալեց հզորներին, ամբարտավաններին իրենց խորհուրդներով ցրեց եւ բարձրացրեց խոնարհներին, քաղցրիներին լիացրեց բարիկներով եւ մեծահարուստներին ձեռնունային ճամփեց։ Այս ամեն ինչը ինչպես սկսվեց Մարիամով, Մարիամ Աստվածածնի մեծացումով եւ բարձրացումով սկսեց։ Եվ մենք տեսնում ենք, թե Աստված ինչքան պատվեց ու մեծարեց Աստվածածնին, նամանավանդ իր ննջման ժամանակ վերափոխեց երկինք եւ բազմեցրեց հարության վիճակով, հարության, այսինքն կենթանի վիճակով բազմեցրեց իր աջ կողմում մեր Տեր Հիսուս Քրիստոս իր մորը։ Բոլոր իշխանություններից, զորություններից, սերովբեներից, քերովբեներից, հրեշտակների բոլոր զորքերից բարձր բարձրացրեց։ Ես գիտենք, այս մասին ամեն օր խոսում ենք հիմա, բայց ուզում եմ մենք մի հատ հասկանանք, ես լավ է, ես երանելի է, ես օրտնյալ է, տիրամայր լինելը, Աստվածածին լինելը, բոլոր կանանց մեջ օրտնված լինելը, աշխարի բոլոր սերունդներից երանության արժանանալը, բայց ճանապարհն ի՞նչ էր,
Մարիամ Աստվածածինը հենց ընտրվեց հրեշտակից, սկսվեց իր փորձությունների շրջանը. Հրեշտակն ասում է, որ դու Սուրբ Հոգով պիտի հղիանաս և զավակ պիտի ունենաս. Ինչ լավ բան է, բայց ով գիտեր այդ մասին? Մենակ Մարիամ Աստվածածինը. Շրջապատի մարդիկ գիտեին, հրեաները գիտեին, ոչ մեկը չգիտեր. Ինչ պիտի անեին? Պիտի քարկոծեին Աստվածածնին. Պիտի ասեին, առանց ամուսնության հղիացել է. Ինչ է հասնում? Մահ, քարկոծում. Գիտակցում էր Մարիամ Աստվածածին, անշուշտ գիտակցում էր. Բայց ինչ էր ասում? Ասում էր, ես տիրոջ աղախին եմ, թող Աստծո կամքը լինի. Լավ, այս հատվածը հաղթահարվեց, անցանք, հա? Հովսեփին էլ հրեշտակը հայտնեց և Հովսեփը ընդունեց Աստվածածնին. Է հենց ծնվեց մանու, ինչ եղավ, Հերովդեսը որոշեց սպանել այդ մանկանը և զորք ուղարկեց, հեշտ էր Աստվածածնի կյանքը, նորածին մանուկը առավ և ընկավ պանդխտության ճամփեքին, փախան Բեթխեհեմից դեպի Եգիպտոս Աստծո հրեշտակի հրամանով, հեշտ էր, չէ։ Հետագայում էլ տեսնում ենք, անընդհատ Քրիստոս հալածանքների էր ենթարկում և անընդհատ Մարիամ Աստվածածնի կյանքը տառապանք էր, ինչպես մարգարեացել էր, ով Սիմյոն ծերունին, ահա քո սրտի միջով սուր պիտի անցնի ասել էր, որպիսի բազմաթիվ սրտերի խորհուրդների այդ գա։ Եվ ամբողջ ավետարանով տեսնում ենք, որ Աստվածածինը շատ նեղություն և դժվարություն կրեց, չնայած շատ չի խոսում ավետարանը, բայց ինքնին հասկանալի է, որ հրեական ամբողջ, ուրեմ այդ կրոնական ղեկավարությունը դեմ էր Քրիստոսին և ամեն ինչ անում էին Քրիստոսին սպանելու համար, մեջտեղից վերացնելու համար, բնականաբար Աստվածածինը անտեղյակ չէր էս ամեն ինչից և ինք անընդհատ տառապում էր։ Ի վերջո Աստվածածնին տեսնում ենք Քրիստոսի խաչի մոտ կանգնած, Աստվածածինը տառապում էր, 48 տարեկան կինը ընդամենը տառապում էր իր որդու մահը իր աչքերի առաջ, այն էր տանջալից մահը, սոսկալի մահը, խաչի վրա ժամեր շարունակվող տանջանքներով ուղեկցվող մահը իր աչքերի առաջ տեսնելով։ Դժվար էր, շատ դժվար էր, հետո հարությունից հետո Աստվածածին ուրախացավ, մխիթարվեց, բայց Քրիստոսի համբարձումից հետո շարունակվեց Աստվածածնի տառապանքը, ինչպես վարքն է ասում այս աշխարհի մեջ։ Հրեաները բազում անգամներ փորձեցին Աստվածածնին սպանել, էլ տունը այրել, էլ քարկոծել, էլ տեսակ-տեսակի ուրեմն բորոգայթներ լարեր Աստվածածնի դեմ։ Ի վերջո մենք տեսնում ենք նույնիսկ Աստվածածնի թաղման թափորի վրա հարձակվեցին հրեաները, որպիսի խափանեին թաղումը Աստվածածնի։ Դժվար էր, բայց մեծացման ճանապարհը, փառավորման ճանապարհը էս էր։ Եվ մեր Տեր Հիսուս Քրիստոսն էլ է ասում, ասում է, եթե մեկը ուզում է ինձ հետևել, պիտի իր խաչը վերցնի, իրան զուրանա և գա իմ ետևից, այսինքն պիտի անցնի նեղության, տառապանքի, չարչարանքի ճանապարհով։ Եթե քրիստոնյա մեկը մտածում է, որ քրիստոնյական կյանքը դա վայելք է, սխալվում է մեծապես։ Հոգևոր վայելքի պահեր կարող է ապրել, բայց ընդհանրապես կյանքը վայելք չի, կյանքը խաչի ճանապարհ է, խաչը խաչ կրելու և խաչով ընթանալու ճանապարհ է, այդ ճանապարհին անկասկած Աստված միշտ այցելություն է անում, մարդուն զորացնում է, ոգևորում է, երանելի պահեր է ապրել տալիս, բայց ընդհանրապես խաչի ճամփա է։
Եվ Մարիամ Աստվածածնի կյանքն էլ այդպիսին էր։ Այդ ճանապարհով պիտի անցնես, որ հասնես փառքի, որ հասնես երանության, որ հասնես երկնքի արդարության։ Այլ ճանապար չկա։ Այն ճանապարհը, ինչի մասին մենք երազում ենք, որ վայելենք, որ հանգստանանք, որ ուրախանանք, հա, այդ ճանապարհին ավետարանը կոչվում է լայն ճանապարհ, որը տանում է դեպի կորուստ, դեպի կորուստ, իսկ նեղ և անձուկ է ճանապարհը, որը տանում է դեպի փրկություն։ Եվ այսօր մենք նորից կատարելով Սուրբ Աստվածածնի վերափոխման տոնը, իր հիշատակը, փառավորելով Աստվածամորը, հիշենք, ոչ մեկս Աստվածածնին իսկի նման չեն կարող լինել, իսկի իրեն ինչ-որ ձևով նմանվել չեն կարող, բայց պիտի ձգտենք, եթե Աստվածածին այդ ճանապարհով անցավ, ուրեմն մենք բոլորս պիտի պատրաստ լինենք նման ճանապարհ անցնելու, չտրտընջանք, չդժգոհենք, չնեղվենք, չուզենանք մեր խաչը կցելու փախնել, այլ ինչ ասենք, ասենք փառք ես Տեր Աստված, դու եթե մեզ տվել ես ես խաչը, ուրեմն դու էլ մեզ օգնիր զորացրու, որպիսի ես խաչը կրելով արժանի լինենք քեզ, թող Սուրբ Աստվածածինը բարեխոս լինի մեզ բոլորիս համար, ամեն, և իր անունը օրհնյալ լինի կանանց մեջ, ամեն, Աստծո շնորհը, սերը, խաղաղությունը ամենքիս հետ լինի, ամեն։